Իրեն ու կուսակցությանը պաշտոններ չի առաջարկվել։ Ազատության հետ զրույցում վստահեցրեց 2 օր առաջ վարչապետի պաշտոնակատարի հետ հանդիպած հանրապետություն կուսակցության ղեկավար Արամ Սարգսյանը։ Ուրեմն ինչի համար է Փաշինյանը նախաձեռնել խորհրդարան չանցած ուժերի հետ քննարկումները։ Սարգսյանը կարծում է արտախորհրդարանական ուժերի հետ համերաշխություն ձեռք բերելու ազգային ժողովում հայտնված ընդդիմությանը հակակշռելու համար։ Իսկ եթե պաշտոնների առաջարկ լինի, ասած դեմ չեն լինի։ Վարչապետը իմ կարծիքով, ինչքան ես եմ պատկերացնում, փորձում է հանրային խորհրդի նման ինչ-որ կառույց ձևավորել, արդեն քաղաքական ուժերով, որոնց հետ ամիսը մեկ հանդիպի, որոնք ուղիղ կարող են քննադատել իրեն, առաջարկություններ անել եւ այլ, ինչ ես համարում եմ շատ դրական։ Եթե այդ քննադատությունից իշխանությունը հետեւություն կանի, չարվի ուղակի գալաշկա դնելու համար։ Ընտրությունների նախնական արդյունքներով խորհրդարանում մեծամասնություն ձևավորելու իրավունք ստացած քաղաքացիական պայմանագրի վարչապետի Թեկնածու Փաշինյանը նախորդ 2 օրերին խորհրդարան չանցած ուժերի ներկայացուցիչների հետ 12 հանդիպումներ է անցկացրել։ Ինչպես նշում էր, գտնելու մի ձևաչափ, որ արտախորհրդարանական ուժերը եւ կառավարությունը միմյանց լսեն։ Արտահերթին 25 ուժ է մասնակցել, խորհրդարանում 3-ը ներկայացված կլինեն։ Քաղաքացիական պայմանագիրը Հայաստան եւ պատիվ ունեմ դաշինքները, բայց հանդիպում հրավերներ խորհրդարան չանցած ոչ բոլոր ուժերին են հղվել։ Օրինակ ՀԱԿ-ին, որի ղեկավարը Փաշինյանին սպառնալիք էր համարել Հայաստանի համար։ Կուսակցության խոսնակ Արման Մուսինյանը Ազատությանը փոխանցեց։ Վարչապետի պաշտոնակատարից քննարկումների պաշտոնական առաջարկ չեն ստացել։ Փոխարենը հանդիպման հրավեր էր հղվել 0.39% ձայն ստացած դեմքուսի ընտրական ցուցակը գլխավորած անկուսակցական Տիգրան Արզականցյանին, որը սակայն ընտրություններին չմասնակցեց գրանցումն անվավեր ճանաչվելու պատճառով։ Համագործակցության հարցը ասած կուսակցությունում պետք է քննարկեն։ Ինքը Արզականցյանը իրեն մի երկրի վարչապետի պաշտոնում է պատկերացնում։ Եթե ոչ կուզեր գոնե գաղափարներով օգնած լիներ այս իշխանությանը, կրթության եւ տնտեսության առաջընթացից մինչեւ Արցախյան հարց։ Ծրագրերը մշակված, պատրաստ։ Եթե նշանակեն վարչապետ, դա ուրիշ բան է, բայց իրանք վարչապետից տեխնազիցիոնը ունեն։ Քիչս սողեն քուր կգնա։ Կառավարությունը պետք է արեստավոր մարդիկ, ես ինձ արեստավոր մարդ եմ համարում, տարբեր գոլորտներով, եթե մե բանով կարամ պիտանի լինեմ իմ հայրենիքին, խի պետք է նազը դուզանեմ կամ թողեմ այն ամբողջ մարդկելի նորից փորձանք բերեն։ Ընտրությունների արդյունքներն ընդունած Լուսավոր Հայաստանի ղեկավար Էդմոն Մարուկյանի խոսքով դեռ պարզ չէ։ Արտախորհրդարանական ուժերի հետ շփումների ինչ ֆորմատ է պատկերացնում վարչապետի պաշտոնակատարը, երբ կստեղծվի կքննարկեն։ Պաշտոնի առաջարկ պնդեց հանդիպման ժամանակ չի հնչել, երբ իշխանությունը 54% ձայն է ստացել, ինքը կոալիցիաների իմաստ չի տեսնում։ Ասում եմ, ես մուրճով եկել եմ ու մուրճը հաղթել եմ ամեն ինչին, մանգաղն է մի քիչ ցածր։ Հիմա ասում եմ, մուրճը մուրճը համերաշխությանը հաղթել է, մեր օրակարգը պարտված է։ Մինչ անհայտ է այս հանդիպումներն արդյոք կշարունակվեն ու արտախորհրդարանական ուժերի հետ շփումների ինչ-որ ձևաչափ կգտնվի, Փաշինյանին հանդիպած հանուն հանրապետության կուսակցության ղեկավար Արման Բաբաջանյանը ասում է. պատրաստ են համագործակցել իշխանության հետ, բայց ոչ այս ֆորմատում, արդյունավետ չեն համարում։ Ես Տիգրան Ուրիխանյանի կամ Էդմոն Մարուկյանի հետ նույն սեղանի շուրջ չեմ կարող քննարկումների մասնակցել, որովհետև Հայաստանի ապագայի շուրջ մեր պատկերացումները ամենայն հարգանքով իրենց արմատապես տարբեր են։ Պատիվ ունեմ դաշինքի ընտրական ցուցակը գլխավորած Արթուր Վանեցյանը 3 հայտարարել էր, որ Փաշինյանի հետ հանդիպելու հրավեր չեն ստացել։ Խորհրդարան անցած մեծությամբ 2-րդ ուժի Հայաստան դաշինքի ներկայացուցիչ Վահե Հակոբյանն էլ ասաց, Փաշինյանից համագործակցության առաջարկ չի եղել։ Ստացածների ու հանդիպման գնացածների մասին Հակոբյանը խիստ բացասական կարծիքի է։ Աստվաշյանի իրակոմից մենք ստանանք առաջարկ, ինքը մեր համար դիտարկում է որպես թշնամի։ Դենա տեսակ էլի ովքեր գնացին իր այդ ձերը սխմեցին, ովքեր այդ թվում շատերը գոռում էին իրանել են, չի ասե դավաճան, ազգի թշնամի, այդ թվում բա ո՞նց է դեն ստացվում, այսինքն ի՞նչ ստացավ իրանց համար աթոռի պատերազմ էր սա։ Այո, 2 առաջին օրը վարչապետի պաշտոնակատարը ինտենսիվ հանդիպումներ էր անցկացնում խորհրդարան չանցած ուժերի հետ, այսօր ոչ, արդյոք շարունակական են լինելու դրանք եւ որ ուժերի հետ։ Կառավարությունից միայն փոխանցեցին, այլ հանդիպումներ լինելուն պես կտեղեկացնեն։ Որոշ փորձագետներ այս հանդիպումները ձևական են որակում 2008-ի արյունարի իրադարձություններից հետո իշխանության նախաձեռնությամբ ստեղծված հանրային խորհրդի հետ շատ նմանություններ տեսնելով։